հնարավոր վրա այդ կարված աշխատում։ Գիտեմ, ոչ տեսչական մարմինը անմիջապես պետք է ընդհանրացնի աշխատանքը։ Եկին մաքրում, իսկ եթե ջերմությունները չեն համաձայնում եւ ֆունկցիաները հարաշ չեն գնում վարչապետի ապաշրջապատում տեղի չի ունենում, դուք ինչ եք կանխատեսում, ինչ կարող է տեղի ունենալ, հնարավոր է մաքրումներ տեղի ունենալ, ապաշխարի այսպես հարված իրավիճակը ստացվի։ Ես կարծում եմ, որ վարչապետի վերած հնարավորումները այն մտահոգությունը, որ միջեցրեց, որոնք շատ բազմաշերտ ունեցուներ, որոնք մի կողմից հաշվի են առնում Հայաստանի հանրապետության իրավական պետությանը սկզբունքները առաջնորդվել է, և մյուս կողմից այլ հնապահպանական երթևեկիչների հնապահպանների երթևեկիչների մտահոգությունները, ես կարծում եմ, որ այս քայլերի մեթոդանքով առաջնորդվելը պետք է, որ ընդունելի լինի նաև ջերմի հնապահպանների Ստեղության ասում է, որ եթե արձանագրված այն չափանիշներից, որոնք մյուս հնապահպանները իրենք են նշում, որ իրենք իսկապես բարձրաճական չեն, նրանցից շեղում դարձավ, ապա տեսչական մարմինը ձեռնարկել է ամեն միջոց, ընդհանուր մինչև հանքի շահագործումը չթույլատրել։ Իսկ եթե տեղի չունեցավ, ես այս բանին չեմ ցանկանա պայմանական նախադասություններով խոսել, կտեսնենք, թե ինչ կլինի։ Պատկան մարմինները իհարկե պիտի առաջնորդվեն իրենց հիրազորություններով, պիտի սահմանափակեն իրենց հիրազորությունների շրջանակում։ Եկին մաքրումից, ամեն ինչ գնում է դեպի նոր շմար, նոր հետաքրքրություն։ Վարչապետի այս այսօրվա որոշումը, ստերության որոշում կա արդեն։ Ձեզ համար անսպասելի է, ինչու՞ դա որոշվեց, ինչու՞ էսպես որոշվեց։ Իմ քայլը խմբարձակ հետաքրքրության ժամանակ մանրամասն քննարկել են բոլոր հարցերը, որոնք այս չնչեցվեցին հանրային կերպով, որոնք որևէ բան չէր քննարկվել քայլ խմբարձակ հետ, որը հանրային չնչեցվեց։ Եվ այդ քննարկման ընթացքում և դրան նախորդող հանդիպումները, որոնք տեղի են ունեցել Այցին և շրջական միջավայրի նախարարի հետ համատեղ, բերել են այն եզրահանգման, որ այս պահին, և ընդ որում նախարարը նույնպես նշել էր այդ մասին, որ այս պահին իրավական հիմքեր գործում չունեն, որոնք թույլ չեն տա հանքի շահագործում։ Եվ բայց միևնույն ժամանակ իհարկե չէին կարող ամփոփել այն մտահոգությունները, որ հնչեցին թե բնակիչների կողմից, թե բնապահպանների, և ըստ այդմ կայացվել է այն որոշումը, որը բոլորս արդեն տեղի